հարցի մահացածինն է, չէ՞։ Այսինքն փչացել է։ Փչացել է, կանգնել է մի գործի բան ուզի։ Այն մյուսը եկել։ Բայց դեռ մենք ինչ որակով ասֆալտ են արել։ Ողջույն։ Ոնց ես։ Էսա չէ՞ վրա կատարողը, էսա։ Նոր դիակը տանն ու ռոգարը, ավեն գալու էր էլի դրա համար տեղափոխեցիք։ Էսի մահացածինն է, չէ՞։ Չէ, մահացածին։ Հա, էսի, էսի, հա, էսի կատարողն է։ Բարձ ես։ Բարի ժողով։
բանա ոնց է։ Իրական։ Պերսում սկսում։ Ախպեր կալով տա կնգացել է։ Կարող է դաժե հարվածել չի էլ է, կարող է Եթե ես ասում եմ վերջայ է, էլի կարող է շորի մի բանից ընկածելի քաշտված է, կարող է վատացել է մարդը, երբ ինգել ասելի կամ Տանում են բաժին, չէ ապտում։ Հա, դե էլ են։ Սիկապ տեկ իրավանք։ Ինչ մոր եկել են։ Սուչական եկել է, չէ։ Հա, գիտեմ։ Պրացեք կանգնեք, թով մերքեք, հետա մեր ապտում կանենք, կանգնեք տեղ էլ։ Մերևիս, համբտան մերևիս, բազարությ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 ու Ես ունիս կոդորվան է, Աֆինյան, նորմալ է, Աֆինյան, ասը դու ոտոքից վեր է, մի չիշտով վերև կարը, դու բան արեք, դու գնացեք,